Հայաստանի Հանրապետության վարչապետ Մեծարգոպանոմ Փաշինյան, ազգային ժողովի Մեծարգոնախագահ, հարգելի խորհրդանականներ, ինձ ելույթի բովանդակությունը, որը որ ես հիմա ունենում եմ, էականապես և էականորեն փոխվել է իրադարձությունների որոշակի բերումից և որոշակի ելույթների հովանդակության հնչեցումի հետևանքով։ Դրա համար ես այն ինչ որ ուզում է ասեի կապված կառավարության ծրագրի հետ բովանդակային կթողեմ իմ հաջորդ ելույթների ժամանակ և հիմա նորից կփորձեմ ինքս, քանի որ բոլորը պատմական էսկուրս են կատարեմ, ես էլ մի թեթև հիշողությունների գիրք ընկնեմ և ներկայացնեմ, թե ինչ եմ տեսնում, ինչ կա և ինչ է լինելու։ Ուզում եմ իմ հիշողությունների, այսպես ասենք, սկիզբը կառուցեմ մի իրադարձությամբ, որը որ տեղի ունեցավ 1997 թվականին, Մոսկվայում էի այդ պահին և հանդիպում էի ազգային ժողովի պատվիրակության հետ, որը որ գտնվել Մոսկվայում, ինչ որ հանդիպում ուներ, ես որպես ընկեր գնացել է իրենց տեսնելու։ Այդ պահին, երբ որ հանդիպում է այդ ընկերներից հետ, ազգային ժողովի պատգամավորների, ղեկավարության, Հայաստանից եկավ մի, որը որ հնչեց այսպես, որ Տեր Պետրոսյանը Հայաստանի Հանրապետության վարչապետ նշանակեց Ռոբերտ Քոչարյանին։ Այդ հանդիպմանը ներկա էր մեր հարգելի գործընկեր Վիգեն Խաչատրյանը, և պարոն Խաչատրյանը կարող է տեղից ասի, թե ես ինչ ասեցի ուղիղ մեկ րոպե հետո։ Եթե կասեք, պարոն Խաչատրյան, ես մի րոպե հետո ասեցի այդ արտահայտությունը, որ Լևոնը թռավ, որտև իմ համար պարզ էր ինչ էր լինելու Հայաստանում։ 1998 թվականի պետական հեղաշրջման արդյունքում փոխվեց Հայաստանի ուղեցիրը։ Ընդհանրապես Հայաստանը գնաց լրիվայլ ճանապարով։ Մի թեթև փորձ արվեց, որպեսզի 1998 թվականի հեղաշրջման արդյունքները սրբագրվի, դա 99 թվականի խորհրդանական ընտրություններն էր, որտեղ միասնություն դաշինքը տարավ ջախջախիչ, այսպես ասեմ, հաղթանակ, ձևավորեց միասնություն, ձևավորեց խորհրդանական մեծամասնություն, բացարձակ մեծամասնություն, և Վազգեն Սարգսյանը, նշանակելով Հայաստանի Հանրապետության վարչապետ, ձեռնամուխ եղավ այն խնդիրների լուծմանը, որը որ կար։ Շատ կարճ տևեց այդ իրադարձությունները, որովհետև 99 թվականի հոկտեմբերի 27-ին այս դալիճում իրականացվեց Հայաստանի Հանրապետության իշխող քաղաքական թիմի գլխատում։ Հենց այս դալիճում իրականացվեց գլխատում, և այդ դալիճում իրականացված գլխատման արդյունքում Հայաստանը նորից հայտնվեց մի շրջապտույտի մեջ, որը որ տևեց 20 տարի։ Ուզում եմ մեր ավելի երիտասարդ գործընկերոջը Գեղամ Մանուկյանին ասել հետևյալը, որ իր ելույթի ժամանակ ինքը բերել էր մի թուղթ ու հնչեցնում էր, որ 98 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի դալիճում տեղ ունեցած ոչագործությունից հետո երկրի նախագահ Ռոբերտ Քոչարյանին ներկայացրել էր քաղաքական պահանջ, որպեսզի այս գործիչները նշանակվեն այս համապատասխան պետական պոստերում։ Ինքը դա այնպիսի վրդովմունքով էր ներկայացնում, որ իր մոտ այնպիսի տպավորություն ստեղծվեց, թե ցուցակում ինչ-որ մոնստրների ազգանունները էին։ Հարգելիներս, ուզում եմ ասեմ, որ նրանք այդ ցուցակում Վազգեն Սարգսյանի քաղաքական աջակիցներն էին, ում վրա որ հենվում էր Վազգեն Սարգսյանը, և այդ վրդովմունքը, որով որ քաղաքական որոշակի ուժերի ներկայացուները ասում են, ոնց կարող է հանգարց այդ մարդիկ պետական պաշտոնի նշանակվեն, ինձ միշտ զարմացրել է, իսկ ով պետք է նշանակվեր, սպանվել է քաղաքական թիմի ղեկավարը, որը որ բացառիկ աջակցություն է ստացել իր երկրի քաղաքացիների կողմից, և ով պետք է իր քաղաքական ժառանգություն իրականացնի։ Ցավոք սրտի, Հայաստանում այդ պահին տեղի չունեցավ
իսկապես քաղաքական ժառանգ։ Հարգելի նախագահություն, կառավարության հարգելի անդամներ, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես ճիշտ ասած ուզում եի հայեցակարգային ելույթ ունենալ կառավարության ծրագրում զետեղված անվտանգության հետ կապված տեսակետների հետ, բայց այսօրվա մեր գործողությունները եւ պարոն Ղազարյանի այս ելույթը ինձ ստիպում են մի քիչ անդրադառնամ այսօրվա եւ երեկվա այն իրողություններին, որի միջով մենք անցանք։ Ըստ էության, երկրի անվտանգությունը միայն սահմաններում չի, պարոն Ղազարյան, երկրի անվտանգությունը նաեւ այս դալիճում է։ Ինչքան էլ ուզեք 27-ի մասին չխոսենք, խոսելու են, քանի ամբողջացված եւ բացահայտված չի։ Ես ձեր մասին չեմ ասում, բայց կան դալիճում մարդիկ, որոնք չեն ուզի, որ 27-ի մասին խոսվի։ Ես ասել եմ, որ 27-ից սկսվեց մեր երկրի մարդունակ բանակի գահավիժումը, դա եւ դա այդպես է։ Բանակի գահավիժում եւ դա այդպես է։ Այսօրվա շշանետումը բացառիկ շշանետում է, անհաջող։ Ես հայտնի եմ 7-րդ գումարման շշանետման կանխելու գործընթացում, բոլորը տեսել են այդ կադրերը, բայց ութում ես չհասցրեցի, չի հասցնի, որտեվ հեռավորություն կար։ Բայց շշանետողը գեներալ գնդապետ էր, մի ամբողջ 7 տարի պաշտպանության բանակը ղեկավարած եւ 8 տարի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Շշանետում էր իր նախկին զինվորի ուղությամբ։ Պատկերացրեք, պարոն Օհանյանի մոտ շիշ չլիներ, այլ զենք լիներ, ինքը իրեն կարող էր տիրապետել, ես վստահ չեմ։ Հայաստան Դաշինքը մտածելու բան ունի, որտեղ Հայաստան Դաշինքը միայն հայերոպական դաշնությունը չի, որը ըստ էության տեսանելի քաղաքական օրակարգի շուրջ է փորձում հիմա ըստ էության տեսակետներ ասի։ Այստեղ կա հայտնի քոքերը մաշեցնող լիդերի ներկայությունը, Ռոբերտ Քոչարյանի, որի կողմից նշանակվել է պարոն գեներալ գնդապետը, Հայաստան խմբակցության ղեկավար։ Նաև Ռոբերտ Քոչարյանի փաստաբանը, որ այստեղ պարոն Ալեն Սիմոնյանը չճիտացրեց, այստեղ դատարան չի, այստեղ քաղաքական մարմին է եւ քաղաքական օրակարգը մենք պետք է սպասարկենք։ Պարոն Արմեն Գևորգյանը պրոցեսներ են գնում, Աղբան Վարդանյանը, երբ որ այս բանը գնաց, հա, դուրս դնփոցը, Աղբան Վարդանյանի դեմքին հրճվանքը մենակ ինձ զարմացրեց, ես իրան դիտողություն արեցի, պարոն Վարդանյան, ինչի վրա է հրճվել, հիմա չգիտեմ, ինքը դաշնակցության անդամ է, հեռացված է, սառեցված է, կասեցված է, չգիտեմ, ոչ մեկ չգիտի, ոչ ոք չգիտի, բայց որ Ռոբերտ Քոչարյանի համակարգի անդամ է, դա կասկած չկա, դա տեսանելի է, ուզենք թե չուզենք, սա պատերազմի դաշ չի, իհարկե, մինչև եւ ընտրությունները ավարտվել են, ուզենք թե չուզենք, դե աշխատենք, հանձնաժողովները պետք է ձևավորվեն, 44-օրյա պատերազմի քննի հանձնաժողովը պետք է ձևավորվի, հարցերի պատասխանները պետք է գտնենք այնտեղ։ Նաեւ պարոն Ղազարյան, ինչքան գիտեմ, դուք պաշտպանության հանձնաժողովի անդամի թեկնածուն եք ներկայացրել, հանձնաժողովները պետք է լիարժեք ձևավորվեն, որպեսզի մենք անցնենք աշխատանքային փուլ, չեք ուզում, ուզում եք մաշեցման գործընթաց, չի ստացվելու, նոր սերունդը արդեն քաղաքական օրակարգը եւ մանդատը ունի, համակերպվեք այդ իրողության հետ, կամ այս դուրս դնփոցը մեզ ոչ միտեղ չի նախ ձեզ, եւ մենք բոլորս այս երկրի անվտանգության երաշխավորներն ենք, հետո նոր խոսենք Արցախի անվտանգության մասին, մի հատ մեր ներքին անվտանգության խնդիրները փորձենք լուծենք, ես ինչա։ Լավ է, իմ ելույթի ժամանակ պարոն Վահանյանը իրան զսպեց, կարողա երևի հաշվի առա, որ նախկինում ես ավելի բարձր ղեկավար պաշտոն ունեցա, քան ասենք, որտեվ Հայկ Սարգսյանը ստեղծյան որևէ պատման չի ասել, ասել է դավաճան են բոլոր են նախարարները, որոնց օրոք տեղի են ունեցել փողով բանակից ազատում, պատման չի ասել, ինչի վերցրեց իրա վրա, այնտեղ կան, ես ասում եմ, երկու նախարար ունենք, կորած է, մեկը Ամերիկայում է, մյուսը քրեական գործով անհետացել է, դա պատիվ է բերում մեր երկրին, մտածենք այդ մասին, քրեական գործով անցող զինվորականներ ունենք, պատիվ է բերում, այսօրվա շշանետումը մեր բանակի ամենամեծ հարվածներից մեկն է, չհաջողված լավա, չհաջողված, փուստ գնաց, կարողա գնար վերև, չգիտեմ, դա էլ էր վտանգ, հիմա ես ինչ եմ ուզում ասեմ, որ հիմա ասում եմ բովանդակային մասին, պարոն Տիգրան Աբրամյանը շատ կարևոր բան ասեց, թվերի հետ կապված, պարոն վարչապետի ներկայացրած թվերը չի հակասում գլխավոր շտաբի պետի տեղակալի ժամանակ քննարկման ժամանակ մեր թվերին, որտեվ հուղարկավորության անհետ կորածների այդ բանի մեջ, հետո ես, քանի որ դուք եք հանձնաժողովի անդամ, մենք միասին կնայենք այդ թվերը եւ դուք վերջնական պատկերը կունենաք, առավել եւս, երբ որ բանավեճի ժամանակ ես ձեզ տվել եմ այդ պահին ամբողջության մեջ այն թիվը, որը որ հնչեցվեց նաեւ լսումների ժամանակ։ Հա, Գերամնի Մատվենազյան, ափսոս Գերամնազարյանը, ես կարվի մեջ, չգիտեմ ինքը,
ինչի հայտնվես, որովհետև կարող եմ հաստատել, որ ինքը զավակակորցր է, կարող եմ հաստատել, որ Գեղան Մանուկյանի որդին առաջնագծում պատերազմին մասնակցել է, դա այդպես է, բայց ես կարող եմ ասել, որ շատ-շատ կուսակցական բոսերի զավակներ պատերազմում իրենց ներդրումը չեն ունեցել, պետք եղած ժամանակ կարող ենք նաև այդպեսի լսումներ անենք, իմ տղան ուրեմն բեկորները ձերքին ավարտել է պատերազմը առանց հոսպիտալ գնալու, մեռակ հարցում անելով ու պատասխան ստանալով, տիկին Ագնեսա Խմոյան, թե Խմոյան չգիտեմ, ամեն դեպքում այդ փաստերը դրված են նաև իմ մեջում, եւ դուք պետք է հպարտանաք իմ զավակով, ոչ որ ես պետք է հպարտանամ Գեղամ Դասյանի զավակով, Գեղամ Մանուկյանի զավակով, եւ բոլոր այն զավակներով, որոնք մահացել են կամ չեն մահացել, բոլորը այն մեր պետության հենացյուներն են, այնպես որ այդ բաները, խարդախությունները դրեք մի կողմ, 5-րդ ալիքի տեղը չստեղ, հիմա ասեմ բույն ելույթից կներեք, 44-օրյա պատերազմից հետո մեր երկրի անվտանգային միջավայրի փոխված պայմաններում Հայաստանի Հանրապետության կառավարության 21-25 թվականների ծրագիրը չէր կարող Հայաստանի Հանրապետության զինված ուժերի բարեփոխումների վերաբերյալ հայեցակարգային դրույթներ չունենալ։ Ծրագրի շրջանակներում զինված ուժերին վերաբերվող հատվածում նշվում են հետևյալ մի քանի կարևոր դրույթները, առայն որ զինվորական ծառայության զարգացման և կատարելագործման հեռանկարների շրջանակներում կառավարությունն առաջիկայում ձգտելու է զին ծառայության ժամկետների կրճատմանը պայմանագրային ծառայության գործարկման հաշվին։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության զինված ուժերն աստիճանական անցում կկատարի պրոֆեսիոնալ արեստաբարժ բանակի, որպես պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածու ունեցած ելույթումս նշել էի, զինված ուժերի արմատական բարեփոխումների վերաբերյալ այն հիմնական կետերը, որոնք կարելի է տեսնել նաև կառավարության ծրագրում։ Ըստ ծրագրի, կառավարությունը նախատեսում է բարձրացնել զինված ուժերի կառավարման և ղեկավարման համակարգերի աշխատանքային արդյունավետությունը, և որպես մեկնարկային քալերից մեկը վերանայելու է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարությունը, մշակվելու է նոր ռազմական դոկտրին, պետության պաշտպանության պլան, կատարելագործվելու են պետությունը պաշտպանության նախապատրաստելու գործիքակազմն ու ընթացակարգերը։ Ընդունված քանակական հարաբերակցության համապատասխան զինված ուժերը կազմակերպական և հաստիքային կառուցվածքի բարելավման միջոցով կառավարությունը նպատակ ունի հասնել զինված ուժերի ստորաբաժանումների արդյունավետության բարձրացման, մասնավորապես ձևավորվելու են մեծ շարժունակությամբ օժտված մարտական կազմավորումներ։ Ըստ ծրագրի, կառավարությունը նաև շարունակելու է զորահավաքային նախապատրաստության և զորահավաքի մեխանիզմների կատարելագործումը։ Ներգրաված ուժերի, այնպես էլ տեխնիկական նոր լուծումների հետևանքով կատարելագործվելու են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանության մեխանիզմները։ Ինչպես նշվեց, կառավարությունը շարունակելու է սպառազինության և ռազմական տեխնիկայի արդիականացման գործընթացը։ Սակայն զրան զուգահեռ, ինչպես նախկինում, այնպես էլ այսօր ցանկանում եմ ընդգծել զինված ուժերում հավասարապես թե ֆիզիկական ու բարոյահոգեբանական և թե արժեհամակարգային մակարդակի բարձրացման կարևորությունը, որը ևս տեղ է գտել կառավարության ծրագրում։ Այս շրջանակներում զինված ուժերում միջանձնային հարաբերությունները կարգավորող կանոնակարգերից զատ անհրաժեշտ եմ համարում նաև բարոյական կոդեքսի ներդնումը բանակում, որը նոր որակաորդի զինծառայողների փոխհարաբերություններին։ Ռազմական կրթության և գիտության որակի բարձրացման շրջանակներում վերանայելու են մարտական գործողությունները պլանավորելու և արելու ձևերը։ Շարունակաբար հարստացվելու են զինվորականների գիտելիքները պատերազմավարման վերաբերյալ։ Նոր մակարդակի կրթական գործընթացի ներդրումը վերաբերելու է բոլոր աստիճանների զինծառայողներին ու ստորաբաժանումներին։ Պարոն Աբրամյան, սպայակազմն էլ է վերաբերվում, որ վստահաբար այս համատեքստում նախատեսում են նաև շտաբների մարզումներ և մարտական պատրաստության նորացված դասընթացներ։ Համոզված եմ, որ ռազմական գիտության զարգացման շրջանակներում նոր թափ կտրվի նաև ռազմարդյունաբերական համալիրի զարգացմանը և հիմք կտրվի նորացված ռազմատեխնիկայի արդիականացման պրոցեսին։ Կառավարության ծրագրում ուշագրավ են նաև տեղեկատվական և կիբերանվտանգության ոլորտի ամրապնդմանն ու զարգացմանը միտված քայլերը։ Ինչպես հասկացան 44-օրյա պատերազմի ընթացքում, տեղեկատվական ճակատում պատերազմ անխուսափելի է, ուստի պետք է պատրաստվել արդեն այսօրվանից։
Ակնհայտ է, որ փաստաթղթում մեծապես կարևորում են զինված ուժերում ժողովրդավարական եւ քաղաքացիական վերահսկողության բաղադրիչները, ինքս ինքս գտնում եմ, որ բանակում պետք է ապրեն բարձր մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը եւ սրա վերաբերյալ առաջարկել եմ դիտարկել խորհրդանական ռազմական օմբուդսմենի ձեռնման գաղափարը։ Վարչապետը նշեց 44-րդ պատերազմի հանգամանքներ ուսանող քնից հանձնաժողովի ստեղծման առաջությունը, որի աշխատանքների շրջանակներում վեր կհանվեն պատերազմի ընթացքում թույլ տրված բոլոր սխալներն ու բացթողումները եւ հնարավորություն կստեղծվի դրանք անհապաղ ուղղելու։ Ծրագրի թերևս ամենակարևոր դրույթներից եմ համարում արտաքին հետախուզական ծառայության ստեղծումը։ Աշխարհի ու հատկապես տարածաշրջանի անվտանգային անկախացելի զարգացումների պայմաններում ունենալով աշխարհասփյուռ կարողություններ, Հայաստանի Հանրապետությունը վաղուց պետք է ունեցած լիներ արտաքին հետախուզություն։ Եզրափակելով ելույթս, առաջարկում եմ հավանություն տալ կառավարության ծրագրին եւ առանց ժամանակ կորցնելու սկսել մեր անվտանգ